Աղքատությունը չի սկսվում դրամապանակում, բայց այն ճանապարհով, երբ մենք կանգնած ենք օրեցօր, այն տեղավորվում է, երբ մենք ժամանակ եւ ռեսուրսներ ենք ծախսում առանց խղճի, կարծես անսահման լինեին, առանց գիտակցելու, որ յուրաքանչյուր փոքր ընտրություն ձևավորում է մեր ապագան, ամենամեծ պատրանքը, որը մենք կերակրում ենք, հավատալու է, որ մի օր մենք կկազմակերպենք ֆինանսները, եւ հետո ամեն ինչ կփոխվի, այս մի օր, սակայն, երբեք չի ժամանում, մենք աշխատել ենք, եւ ամսվա վերջում մենք հետաքրքրվեցինք։ Խնդիրը ռեսուրսների պակասը չէ, բայց սովորությունների պակասը, որը պահպանում է դրանք։ Գոյություն ունի անտեսանելի աղքատություն, ավելի խորը, քան փողի պակասը։ Դա հոգեկան աղքատություն է, հին իմաստությունն ասում է, որ ֆոնային բեռնարկղը երբեք չի լցնում այն, անկախ նրանից, թե որքան է այն լցնել, այսքան մարդ ապրում է, նրանք վազում են եկամուտից հետո, նրանք ստանձնում են պարտքերը, ծրագրեր են անում, բայց մինչև նրանք փակեն ներքին խախտումները, ամեն ինչ անցնում է ձեռքերով, գոյություն ունի մի պարզ սովորություն, որը մշակվում է սերունդների համար, ովքեր հասկանում են բարգավաճում, ինչը չի պահանջում կապեր կամ նախնական կապիտալ, այն այնքան հիմնական է, որ շատերը անտեսում են նրան, բայց հենց նա է, ով իրողությունները վերափոխում է, եւ ձեր առաջին արդյունքները հայտնվում են ընդամենը մեկ շաբաթվա ընթացքում։ Դա հարուստների կախարդական կամ գաղտնի բանաձևեր չէ, այլ մտածելակերպի փոփոխություն։ Ամեն օր, երբ մենք դա չենք կիրառում, մենք առիթ ենք կարոտում։ Ամեն օր մենք այն կիրառում ենք, մենք կառուցում ենք ավելի ամուր հիմք։ Աղքատությունը հազվադեպ է կապված միայն ձեր ունեցած գումարի չափով, դա առաջին հերթին է եւ մտքի վիճակ։ Դուք կարող եք ավելի շատ վաստակել, քան մյուսները, բայց եթե չգիտեք, թե ինչպես կառավարել ձեր ուշադրությունը եւ սովորույթները, արդյունքը միշտ կլինի նույնը՝ ուժասպառ եւ զգացողություն։ Պատկերացրեք համարձակ դույլ։ Դուք լրացրեք եւ սկզբում կարծես այն աշխատում է, բայց որքան ջուրը թափվում են, այնքան ավելի արագ է փախչում եւ վերջում միշտ վերադառնում եք զրոյական ցցի, այդպիսին է նրանց կյանքը, ովքեր չեն տիրապետում առողջ ֆինանսական սովորություններին։ Նա աշխատում է, ձգտում է, երբեմն նույնիսկ ավելի շատ է ստանում, քան սպասում էր, բայց ամեն ինչ կախված է նրա մատների միջև։ Մի հին դաս սովորեցնում է, որ նրանք, ովքեր խայտարադրում են փոքրիկին, երբեք մեծ չեն հասնի։ Այսպես է գործում սակավության մտածելակերպը։ Դա ձեզ թույլատնում է պարզ քայլեր, նշում ծախսերը հիմար են թվում, մետաղադրամ պահելը կարծես աննշան է, ինքներդ ձեզ արված խոստման կատարումը անտեղի է թվում, բայց դա այս փոքր գործողություններն են, որոնք սահմանում են, եթե վաղը ձեզ ավելի լավ վիճակում կլինեն կամ նույն տեղում։ Շատերը սպասում են մեծ արտաքին շրջադարձ։ Նոր աշխատանք, անսպասելի շահ, հրաշք, դժմարտությունը սակայն այն է, որ մինչդեռ ներքին մտածելակերպը չի փոխվում, դրսից ոչինչ չի փոխվի, ավելի շատ հնարավորությունների համար նրանք դուրս են գալիս այնքան արագ, որքան եկան, ես տեսա, որ դա տեղի է ունենում տասնյակ անգամ։ Մարդիկ, ովքեր հաղթեցին վիճակախաղում, առաջխաղացումներ ստացան կամ նույնիսկ փոխեցին իրենց երկիրը, բայց մի քանի ամսում նրանք նույն իրավիճակում էին, որ նրանք տանում էին նույն սովորությունները։ Ամենավատն այն է, որ աղքատությունը քողարկում է այն հարմարավետության վրա, նա շշնջում է, դուք քրտնաջան աշխատում եք, դուք արժանի եք հանգստանալու, դուք արժանի եք ինքներդ ձեզ հաճույք պատճառել, եւ ահա նա, որտեղ նա գողանում է իր ապագան, օրեցօր ընկնում է գեղձի համար, մինչև չհասկանաք, որ անցել են տարիները եւ ոչինչ չի փոխվել, բայց կա լավ նորություններ։ Աղքատությունը սովորություն է, եւ սովորությունները կարող են փոխարինվել, լուրջ պրակտիկա կա, որ ընդամենը 7 օրվա ընթացքում արդեն ցույց է տալիս իր առաջին պտուղները, այնքան պարզ է, որ շատերը անտեսում են նրան, բայց նա կոտրում է արատավոր ցիկլը։ Առաջին սովորությունը, որը սկսում է մեկ շաբաթվա ընթացքում վերափոխել ձեր իրականությունը, ակնհայտ է, դուք գնահատում եք փոքրիկը, բայց դա հենց այն է, ինչը հեղափոխում է մտածելու ձևը։ Ավանդական ընտանիքում կար մի մարդ, ով բոլորը գտել են էքսցենտրիկ։ Ամեն օր նա պահում էր մեկ մետաղադրամ, երեխաները ծիծաղեցին։ Պապս, ինչ կփոխվի կոպեկը, հարևաններն ասում են։ Դուք երբեք չեք լինի հարուստ փրկող ցենտ, բայց ժամանակի ընթացքում այն էր, որ այն ցենտներն էին, որոնք դարձան ամբողջ ընտանիքը, հին իմաստությունը սովորեցնում է, որ նրանք, ովքեր արամարում են փոքրիկը, մեծը։ Աղքատության մտածելակերպը միշտ ասում է, որ սպասում է մի բանի, որպեսզի մանրամասնորեն էներգիան վատնի, բայց հարստությունը սկսվում է հենց այն ժամանակ, երբ մենք կարևորում ենք մետաղադրամը, գրավոր էջը։ Ժամանակակից ուսումնասիրությունները հաստատում են դա, փորձագետները բացատրում են, որ փոքր սովորությունները աշխատում են որպես բարդ հետաքրքրություն։ Այսօր դուք մի փոքր ջանք եք գործադրում, վաղը կրկնում եք, եւ մեկ շաբաթվա ընթացքում այլ մարդ է, այլ ոչ թե։ Ես հանդիպեցի մեկին, ով այսպես սկսեց.
Նա սկսեց գրել յուրաքանչյուր ծախս, որքան էլ փոքր, մեկ շաբաթվա ընթացքում նա հասկացավ, թե որտեղ է գնում նրա փողերը, մեկ ամսվա ընթացքում այն փոխեց իր սովորույթները, մեկ տարվա ընթացքում նա հավաքել էր մի գումար, որը ժամանակին անհնար էր թվում։ Ամեն ինչ սկսվեց այն ժամանակ, երբ սովորեցիր փոքրիկին գնահատել, մտածեք դրա մասին։ Եթե ամեն օր կորցնում եք անկում, մեկ շաբաթվա ընթացքում բեռնարկղը դատարկ է, բայց եթե ամեն օր ավելացնում է անկում, մեկ շաբաթվա ընթացքում այն լի է, սա է սովորության ուժը։ Հոգեկան աղքատությունը ծիծաղում է փոքրի վրա։ Հարստությունը հարգում է այն, հետևաբար առաջին լուրջ սովորությունը հետևյալն է. յուրաքանչյուր արժույթ տալով ամեն րոպե, յուրաքանչյուր պարտավորություն, որը ենթադրում է ինքներդ ձեզ, սկսեք քիչ, եւ 7 օրվա ընթացքում դուք արդեն կտեսնեք առաջին արդյունքները։ Երկրորդ սովորությունը, որը հարստացնում է իմանալով, թե ինչպես գնահատել ժամանակը, փողը կորչում եւ վերականգնվում է, առարկաները կոտրում եւ փոխարինում են, բայց ժամանակը միակ ռեսուրսն է, որը չի վերադառնում, այն մշակույթներում, որոնք հասկանում են բարգավաճում, այն դասավանդվում է շուտ։ Ձեր ժամանակը բուժեք, քանի որ այն կվերաբերվեր ոսկին, հետևաբար հանգստի շաբաթական օրը ոչ միայն հանգիստ էր, այլ հիշեցում։ Ժամանակն ավելի արժեքավոր է, քան ամեն ինչ, դադարեցրեք խորել այն մասին, թե ինչպես եք օգտագործում այն։ Ես հանդիպեցի մի մարդու, ով ապրում էր ասելով. Ես ժամանակ չունեմ, բայց ես նկատեցի, որ ամեն երեկո ժամեր է վատնում դատարկ խոսակցություններում եւ շեղումներով, նա դժգոհեց փողի պակասից, բայց վատնել է իր ամենաթանկ լավը, մեկ այլ անձ, իր հերթին։ Օրեկան ընդամենը 1 ժամ նվիրված է խորը ընթերցանության եւ ինքնազարգացման, 1 տարի անց տարբերությունը պարզ էր։ Մեկը դեռ, մյուսը, առաջ բոլոր առումներով։ Ներկայիս մտածողները ուժեղացնում են այս գաղափարը, նրանք պնդում են, որ ուշադրությունն է մեր հիմնական ակտիվը։ Որտեղ եք վարում այն, հոսում եք ձեր կյանքը, սովորելով ասել, թե ինչ չի ավելացնում արժեքը, առատության ճանապարհն է, աղքատ մտածելակերպը սիրում է գողանալ ժամանակը։ Մեկ այլ ձգձգում, մեկ այլ պարտավորություն առանց նպատակի, մեկ այլ կորցրած գիշեր, բայց հարստությունը ծնվում է, երբ ամեն րոպե հարգում ենք։ Այս սովորության ուժը բացահայտվում է ընդամենը 1 շաբաթվա ընթացքում, փորձեք գրանցվել 7 օր, թե ինչպես եք ծախսում ձեր ժամանակը, դուք կզարմանաք, որ գտեք, որ նա իր աղքատության կամ բարգավաճման իրական աղբյուրն է, հետևաբար երկրորդ սովորությունն է. ձեր ժամանակը վերաբերվեք որպես ձեր ամենամեծ գանձը եւ ներդրեք այն միայն այն, ինչ իրականում կառուցում է ձեր կյանքը։ Երրորդ սովորությունը, որը տանում է առատության, ոչ ասելու ունակությունն է, աղքատ մտածելակերպը ցանկանում է ընդունել ամեն ինչ։ Անհրաժեշտ գնումներ, ավելորդ պարտավորություններ, խոստանում են իրականացնել, թվում են, թե որքան ավելի շատ ենք մենք, ավելի երջանիկ եւ հարուստները, բայց իրականությունը հակառակ է, ձեռքեր, որոնք հասկանում են, որ ամեն ինչ դատարկ է։ Հիշեք այն մարդու առակը, ով ձեր տունը լրացրեց արդար իրերով, գործվածքներ, ուտեստներ, զարդանախշեր, նրա տունը մարդաշատ էր, բայց անհնար է բնակվել։ Մինչ առաջին մարդը տեսավ, որ իր տունը վերածվել է անօգուտ իրերի քաոսային ավանդի, մեկ այլ գնեց միայն հիմնական տարրերը, հաց, կարագ, աղ, նրա հասցեն համեստ էր, բայց միշտ կազմակերպված, հարմարավետ եւ լի կյանքով, տարիներ անց առաջինը ձախողվեց, խեղդվեց պարտքի եւ անկարգությունների մեջ։ Երկրորդը բարգավաճել է ոչ թե կուտակվելուց, այլ իմաստության համար, տարբերությունը նա սովորեց ոչ ոքի ասել ավելորդին։ Ժամանակակից փիլիսոփաները դա անվանում են էականություն, Greg McKeown, էներգետիկիզմ, դատարկված կարգապահ որոնում հեղինակ։ Նա ասում է, Cal Newport, արտադրողական փորձագետը, ավելացնում է, ուշադրությունն ակտիվ է, եթե դու այն ծախսում է ապարդյունության վրա, կորցնում է ամեն ինչ, եթե դա կենտրոնացնում է ըստ էության, այն բազմապատկում է արդյունքները, հրեական իմաստությունն արդեն ասել է։ Նրանք, ովքեր վազում են 10 բանից հետո, դատարկ ձեռքեր են, ով է նվիրված մեկին, վաստակում է 10 թեժ։ Հետևաբար մերժելու ունակությունը առատության բանալին է, աղքատ մտածելակերպը շշնջում է, վերցրեք այն, դա կարող է օգտակար լինել, հարուստ մտածելակերպը պատասխանում է, հրաժարվեք, պահպանեք այն, ինչ կարևոր է, փորձեք մի պարզ վարժություն։ Հաջորդ 7 օրվա ընթացքում ոչ մի գոնե մեկ ծախսային կամ ավելորդ սովորություն ասեք, դուք կզարմանաք, թե որքան էներգիա եւ ռեսուրսներ կթողարկվեն։ Երրորդ պրակտիկան պարզ է, հարստությունը ծնվում է ոչ ասելու ունակությունից, երբ ընտրում եք էականներն ու վերացնում մնացածը, կառուցեք անսասան հիմք։ Չորրորդ լուրջ պրակտիկան, որը հարստացնում է, իմաստը վերապատրաստումից վեր դնելն է, հոգեկան աղքատությունը հարցնում է, որքան եմ շահելու հիմա, հոգեկան հարստությունը հարցնում է, ինչու եմ դա անում, ինչ նպատակ է հետապնդում։
Ես հանդիպեցի մի երիտասարդի, որին նրանք առաջարկեցին հեշտ եւ լավ վճարովի աշխատանք, քանի դեռ նրանք հրաժարվել են իրենց ուսումնասիրություններից, շատերը կընդունեին, բայց նա հրաժարվեց, անմիջապես ձեռք բերելու փոխարեն։ Այն ընտրեց կարգապահությունն ու գիտելիքները, տարիներ անց նա դարձավ իմաստուն մարդ, որին նրանք վստահեցին ոչ միայն ռեսուրսներին, այլև կյանքեր, գումարը եկավ, բայց ուղեկցվում էր հարգանքով եւ ազդեցությամբ։ Հրեական ավանդույթը սովորեցնում է, փողը գործիք է, նպատակը այն է, որ այն տալիս է ձեզ ուղղություն եւ ամուրություն։ Վիկտոր Ֆրանկլը, Հոլոքոստի հոգեբույժը եւ վերապրողը, գրել է, ով ունի մեկը, ինչու է աջակցում նման Սիմոն Սինեք, սկսեք ինչու։ Նա բացատրում է. նշում շուրջը։ Որոշ վազք արագ շահույթներից հետո, կասկածելի վարկեր, ակնթարթային հաճույք, կասկածելի բիզնես եւ միշտ վերջ, մյուսներն ապրում են նպատակով։ Նրանք երեխաներին կրթում են, ժառանգություններ են կառուցում, ծառայել համայնքին, նրանց համար է, որ իրական առատությունը գալիս է։ Հոգեկան աղքատությունը ստրկացնում է անհապաղ շահույթը, հոգեկան հարստությունը ձեզ դարձնում է իմաստի վարպետ, փորձեք այն։ Մեկ շաբաթ, յուրաքանչյուր գործողությունից առաջ հարցրեք. ինչու եմ դա անում, դուք կտեսնեք, թե քանի դատարկ գործողություններ կվերանան եւ որքան էներգիա է առաջանալու այն, ինչ իրականում կարեւոր է։ Չորրորդ պրակտիկան վերջանիշը, այս իմաստը միշտ գերազանցում է շահույթը, որտեղ կա նպատակ, կա ուժ եւ, հետեւաբար, ռեսուրսներ։ Հարստություն կառուցող հինգերորդ լուրջ պրակտիկան իրեն տրված բառը պահելն է։ Շատերը հարգում են պարտավորությունները շեֆերի, ընկերների կամ ընտանիքի նկատմամբ, բայց նրանք դավաճանում են այն խոստումներին, որոնք նրանք դարձնում են իրենց։ Վաղը ես սկսում եմ խնայել, վաղը երբեք չի գալիս։ Հրեական իմաստությունը նախազգուշացնում է, նա ով ինքն իրեն հավատարիմ չէ, որևէ մեկին հավատարիմ չի լինի, երբ ձեզ խոստում եք խախտում, ձեր միտքը չի կարողանում վստահել ձեր խոսքերին, դուք դառնում եք մեկը, ով ինքներդ չեք կարող հավատալ։ Առանց ինքնապաշտպանության կարգապահություն չկա, եւ առանց կարգապահության ապագա չկա։ Ես հանդիպեցի մի մարդու, ով տարիներ շարունակ հետաձգեց տնտեսությունը։ Դա կուսակցություն է, ես պետք է ինչ-որ բան շտկեմ, ես հոգնել եմ, նա ձեռքերը վերջացրեց դատարկ, մեկ այլ աղքատ խոստացավ, որ շաբաթը առնվազն մեկ մետաղադրամ պահի եւ կատարվի նույնիսկ դժվարությունների մեջ, տարիներ անց նա էր, ով ուներ բարեկեցիկ գործ եւ ուրիշների հարգանքը։ Ժամանակակից հետազոտողները հաստատում են դա, Անջելա Դակվորթ, Grit, Գիրքի եւ համառության ուժ հեղինակ, կոզի ուժը կոչ է անում սկսել սկսածը, ծովային ռավիկանտը, ներդրողը եւ փիլիսոփան ընդգծում են։ Հարստությունը համբերության խաղ է հետևողական փոքր քայլեր, որոնք կրկնվում են ժամանակի ընթացքում։ Փորձեք այն։ Մեկ շաբաթ, մի փոքր խոստում դարձրեք ինքներդ ձեզ, այն կարող է լինել պահվող մետաղադրամ, կարդալու էջ, 1 րոպե վարժություն, 7-րդ օրը դուք կզգաք նոր բան, հեղինակություն, եւ այս առումով դա ուժը ծնվում է անհնարին կառուցելու համար։ 5-րդ պրակտիկան հիմնարար է, իրականացրեք ինչ։ Եվ խոստանում է ինքդ քեզ, որովհետև դա հավատարմություն է ձեզ հետ, որը երազները վերածում է իրականության եւ աղքատությունը անհնարին է դարձնում։ Էներգետիկ ազատումը ինքն իրեն, երբ մենք ուղղում ենք այն, ինչ անում ենք, հետևաբար 4-րդ պրակտիկան պարզ է, գրեք ձեր պատասխանները, վերցրեք մի թուղթ եւ գրեք այն։ Ինչու եք ապրում, ոչ մի ընդհանուր պատասխան չկա, բայց պատճառները, որոնք թեթև կրակ են ձեզ համար, ինչու եք աշխատում, ոչ միայն աշխատավարձի համար, այլ այն նպատակի համար, որը այն տեղափոխում է, ով է ձգտում, ով է կախված ձեր ուժից, ձեր օրինակից, ձեր հաղթանակից, երբ այս պատասխանները գրված են, դրանք դառնում են լուսարձակներ, հոգնածության օրերին, երբ մոտիվացիան անհետանում է, դա կլինի այն խոսքերը, որոնք ձեզ կուղարկեն ոչ թե պարտավորության, այլի հիշատա։ 5-րդ պրակտիկան, ինչպես մենք տեսանք, ինքներդ ձեզ համար պարտավորություն է, բայց ահա շատ կարևոր մանրուք է, սկսեք մի փոքր, որ անհնար է ձախողվել, կարդացեք էջը, բլոկի վերադարձը, մետաղադրամը պահվում է, չափը նշանակություն չունի։ Կարևորը կատարումը է, իրականացնելով նույնիսկ նվազագույն, ակտիվացնում եք ներքին մեխանիզմ։ Ես ասացի, որ կուզեի եւ դա արեցի, այս զգացողությունը ձեզ հետ ամբողջականության համար վառելիքն է հաջորդ քայլի համար։ Կա մի հազարամյա իմաստություն, որն ասում է, նա ով մի օր պահում է կյանքը, մի ակնկալեք կատարյալ պահ, ոգեշնչում կամ անվտանգություն, նա չի գա, պահն այժմ է, սկսեք 1 րոպե, իրական պարզ ժեստով։ Այսպիսով սկսեք նույնիսկ ավելի քիչ, գաղտնիքը քանակի մեջ չէ, բայց կնիկների փոփոխության մեջ։ 7 օրվա ընթացքում դուք կնկատեք զարմանալի մի բան։ Դա չի լինի լիարժեք գրպանը, որը ձեզ կդարձնի հարուստ, բայց միտքը, որը դադարել է արտահոսքի հնարավորություններ, աղքատությունը փողի պակաս չէ։ Այն կենտրոնացման, կարգապահության եւ իմաստի պակաս է, դուք թույլ չեք։
Նա պարզապես մոռացավ իր կրող ուժը, վերականգնել այն միանգամից մեկ քայլ, կյանքը միանգամից չի վերակառուցում, օրեցօր վեր է, ընտրեք ընտրությունը, և առաջին ընտրությունը քոնն է, գործեք այսօր։